Մայիսի 21-ին թանգարանների դռները բաց են մինչև կեսգիշեր։ Ծրագրում ցուցահանդեսներ են, համերգներ, բոլորն անվճար։ Այս տարի թանգարանային գիշեր միջոցառմանը միացել են Հայաստանի և Արցախի 125 կենտրոն։ Հայաստանի պատմության թանգարանը տոնին մասնակցում է զենք, պայքար և մշակույթ խորագրով ցուցադրությամբ, նվիրված Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 30-ամյակին։ Միջնադարյան ռազմարվեստի նմուշներից մինչև Արցախյան պատերազմի ինքնաշեն զենքեր, դրանք պատկանել են մարտիկների և զորավարների։ Շատ խորհրդանշական են մեր Քաջարի զորավարներին, Անդրանիկին պատկանող երկու սրերը և մարտական սուրը և եգիպտահայերի կողմից ներկայացված այն փառահեղ ցուցանմուշը, որ անձամբ Անդրանիկը ցանկություն է ունեցել նվիրել մեր թանգարանին։ Մարշալ Բաղրամյանի սայլ կոմանդոսին պատկանող զենքերն են։ Արկադի Տեր-Թադևոսյանը այն նվիրել է թանգարանին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Այստեղ կարող տեսնել եվրոպական զենքեր, այնտեղ կարող եք տեսնել արևելյան կատանաներ, ճապոնական, չինական, շատ հետաքրքիր, որոնք էլի պատկանել են հայ զինվորականների, հայ նշանավոր գործիչների։ Թանգարանում կլինի նաև համերգ։ Մատենադարանը թանգարանների գիշերը հրավիրում է կառույցը բացահայտել նորովի։ Մշտական ցուցադրությունից զատ հուշարձանը և մարտիկ խորագրով միջոցառումները ներկայացնում են ցուցասրահից դուրս գտնվող արժեքները։ Ներկայացնելու են նաև աշխատակիցների լուսանկարները, ցույց տալու ժառանգությունը պահպանելու և հանրահռչակելու նրանց ամենօրյա բարդ աշխատանքը։ Ունենք ճարտարապետական կոթողների դրվագներ, բեկորներ և խաչքարեր, որոնք նորովի ցուցադրության ենք դնելու։ Այցելուն շենքի երկու կողմերում շրջելու, ապա ներսում միջոցառումներին մասնակցելու հնարավորություն կունենա։ Ցուցադրելու ենք սալիկաշար, որտեղ ներառված են Մատենադարանի ճարտարապետական հուշարձանի տարբեր դրվագներ, ամբողջ շենքի, այնպիսի դրվագներ, որոնք թաքնված են։ Գաֆեշտյան արվեստի կենտրոնում քանդակագործ Թերեզա Միրզոյանի գործերն են։ Ժամանակակից արվեստի թանգարանում ցուցադրվում են Ֆելիքս Եղիազարյանի գեղանկարները։ Մշակութային կենտրոններում միջոցառումները մեկնարկել են մայիսի 18-ից, թանգարանների միջազգային օրը։ Անի Ավակյան, Տիգրան Բաբայան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։